Մի խումբ ադրբեջանցիներ են ձերբակալվել օկուպացված Քարվաճար ներթափանցման փորձի ժամանակ։ Ադրբեջանի մի խումբ քաղաքացիներ փորձել են ներթափանցել Արցախի ադրբեջանի զինված ուժերի կողմից վերահսկվող Քարվաճարի շրջան, հայտնում է Սպուտնիկը։ Ընդհանուր առմամբ ըստ ադրբեջանի ներքին գործերի նախարարության ոստիկանության անցակետը շրջանցելու փորձի ժամանակ ձերբակալվել է 11 մարդ։ Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը հայտնում է, որ նրանք փորձել են մուտք գործել ականների դեռ լիովին չմաքրված տարածք, շրջանցելով վերահսկիչ անցակետերը։ Հիքմետ Շուքյուրովը, Էլչին Ալիևը, Նաթիկ Ջաբարովը, Քյամալեդդին Գասիմովը, Սեյֆուլա Ջաբարովը, Զամին Գարայևը, Ֆիրուզ Ախունովը, Նիամեդին Սալախովը, Բահշեի Շամեդովը, Մուրադ Ալիևը և Ռամիզ Ալիևը ձերբակալվել են Քելբաջարի Քարվաճար շրջանի ոստիկանության շրջանում աշխատակիցների կողմից ձերբակալվածների հետ բացատրական զրույցի անցկացվել։ Նրանց համար պարզաբանվել են ականապատ տարածքներ ներթափանցելու վտանգը։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ ադրբեջանի քաղաքացի Զաֆար Տագայևը Ակնայի Աղդամ շրջանում պայթել է հակատանկային ականի վրա, նշվում էր, որ նա էքսկավատորով շինարարական աշխատանքներ էր կատարում, միջադեպի հետևանքով տղամարդը վիրավորվել է, նրան տեղափոխել են հիվանդանոց։ Հիշեցնենք, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ադրբեջանական կողմը մարտական գործողություններ է սանձազերծել Լեռնային Ղարաբաղում և օկուպացրել է դրա մեծ մասը, այդ թվում և Շուշի քաղաքը։ Նոյեմբերի 9-ին ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը, ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը համատեղ հայտարարություն ընդունեցին սեպտեմբերի 27-ից սկսած ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ։ Եռակողմ հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ մինչև նոյեմբերի 15-ը ադրբեջանին է վերադարձնում Քելբաջարը, ավելի ուշ այդ ժամկետը 10 օրով երկարաձգվեց, մինչև նոյեմբերի 20-ը Աղդամի շրջանը, մինչև դեկտեմբերի 1-ը Լաչինի շրջանը, թողնելով միջանցք 5 կիլոմետր լայնությամբ, որը ապահովելու է Հայաստանի կապը, սակայն չի շոշափելու Շուշին։ Բացի այդ, շփման գծի երկայնքով Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում հաստատվում են ռուսական խաղաղապահ ուժեր 1960 զինվորականի չափով, ռազմական զենքով, 90 զրահատրանսպորտային և 380 ավտոմեքենաներով և հատուկ տեխնիկայով։ Խաղաղապահները մնում են 5 տարի ժամկետով ավտոմատ երկարացման հնարավորությամբ, եթե հաջորդ 5 տարվա համար կողմերը ժամկետի լրանալուց 6 ամիս առաջ չեն հայտարարում այս դրույթի կիրառությունը դադարեցնելու մասին։ Նշվում է նաև, որ ներքին տեղահանվածները և փախստականները վերադառնում են ԼՂ և հարակից շրջաններ, իրականացվում է ռազմագերիների փոխանակություն և մյուս պահվող անձանց փոխանակություն, ապա արգելափակվում են բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը տարածաշրջանում։ Փաստորեն փողոցում զգում են այնպես, ինչպես ձուկը ջրում։ Ասա, ամիսներ փողոցում զվռնում եք, ինչ փոխվեց։ Ձեր նպատակը հետևյալն է, Վիգեն Ծատրյան։ Վիգեն Ծատրյանը գրում է. Փողոցը զգում է, զգում, փաստորեն փողոցում զգում են այնպես, ինչպես ձուկը ջրում, ասա ամիսներ իվեր փողոցում զվռնում եք, ինչ փոխվեց։ Հա, միայն քվե քերեցիկ մի կերպ, խցկվեցիկ ազգային ժողով, էլ քերելու չունեք, քանի որ ձեզ այն տվողներից գալի մասը խոստովանում է, որ հավաքում եք մարդկանց էլ խափում զուտ ձեր նեղ անձնական շահերի համար, որ մանդատ ստանաք։ Եթե մանդատը կարևոր չէ, ապա հրաժարվեք, քանի որ ինքներս դեմ եք ձեզ մանդատ տվողներին էլ ձեզ էլ։ Դուք բացարձակ իրավունք չունեք կասկածի տակ դնել և չվստահել ժողովրդի կողմից լեգիտիմ ընտրված երկրի ղեկավարին։ Անբեկանելի է մեր քվեն։ Ձեր նպատակն է սադրանքներով ստեղծել ներքաղաքական ապօրինի լարվածություն և դուք վայնասուն եք կապել իշխանությունը ժողովրդից խլելու համար, փողոցում էլ կավարտվեն ձեր անկուշ ցանկությունները։ Միայն թե այս անգամ էլ խոզի պես չախտոտեք քաղաքը, ձրիակերներ, փողոցի մանյակներ, մուրացկաններ, լավ իմացեք, որքան էլ հարգենք և ընդունենք վարչապետի խոսքը, մի արեք այնպես, որ ժողովրդի մեծամասնությունը ինքնաբուխ դուրս գա փողոց։ Վստահեցնում եմ, որ դա ձեզ դուր չի գա և այլևս անելիք չեք ունենա, եղածով բավարարվեք, դրանից էլ կզրկվեք, ժողովուրդն է երկրի տերը, ավելի ճիշտ ժողովրդի մեծամասնությունը։ Թալիբները մահապատժի են ենթարկել 4 մարդու, որոնք մեղադրվում են մարդկանց առևանգելու մեջ, ԶԼՄ։ Աֆղանստանում իշխանությունը զավթած Թալիբան արմատական շարժման գրոհայինները մահապատժի են ենթարկել Հերատ հյուսիսարևմտյան նահանգի 4 բնակիչների, որոնք մեղադրվում էին մարդկանց առևանգելու մեջ։ 10-ի փոխանցմամբ այս մասին հայտնել է տեղական ԱԱՄԱՋ News գործակալությունը։ Տարածված կադրերում երևում է, թե ինչպես են 4 տղամարդկանց հրապարակային կախաղան բարձրացնում։ Արմատականների ներկայացուցիչներն առայժմ չեն մեկնաբանում տեղի ունեցածը, թեև ավելի վաղ շարժման հիմնադիրներից Մուլլա Նուրուդդին Տուրաբին Associated Press գործակալությանը տված հարցազրույցում հայտարարել է, որ Թալիբանը մտադիր է վերսկսել հրապարակային մահապատիժները։ 1996-ից 2001 թվականներին, երբ Թալիբներն իշխանության գլուխ են Աֆղանստանում, երկրում լայնորեն տարածված են հրապարակային պատիժները, ինչպիսիք են քարկոծումը, ձեռքերի և ոտքերի կտրումը, ինչպես նաև կախաղանի միջոցով մահապատիժը, այս կամ այն տեսակի պատժի մասին որոշումներ կայացվում են արմատականների կողմից, ստեղծված հատուկ տրիբունալների կողմից, որոնք կազմված են շարիաթի 3 դատավորներից։ Արմատականների իշխանությունից հեռացնելուց հետո Աֆղանստանում հասարակական պատիժները չեղյալ են հայտարարվել, մինչդեռ
դեռ Աфghanստանի Իսլամական Հանրապետության քրեական օրենսգրքում ներառվել է մահապատիժը գնդակահարության կամ կախաղանի միջոցով, որը գլխավորապես կիրառվել է ցաներ սպանությունների, բռնաբարությունների եւ ահաբեկչական գործունեության մեջ մեղադրվող հանցագործների նկատմամբ։ Բացահայտվել է պետական դավաճանություն կատարելու դեպք Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն։ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար մղելով օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների կողմից Արցախի Հանրապետության դեմ ուղղված հետախուզական գործունեության բացահայտման, կանխման եւ խափանման ուղղությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական գործողությունների արդյունքում բացահայտել է պետական դավաճանության դեպք։ Մասնավորապես, սույն թվականի սեպտեմբերին սոցիալական ցանցերում եւ Telegram-յան ալիքներում տարածվել են տեսանյութեր, որում հեղինակը ցույց է տալիս Ստեփանակերտի տարբեր վայրեր եւ ռուսերեն լեզվով շեշտում, որ գտնվում է Խանքենդիում։ Ազգային անվտանգության ծառայության եւ ԱՀ ոստիկանության հետ համատեղ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հայտնաբերվել եւ բերման է ենթարկվել Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Իվանյան համայնքի բնակիչ 2000 թվականին ծնված Մ.Ա.-ն, որը ԱՀ քրեական օրենսգրքի 310-րդ հոդվածով նախատեսված հանցագործություն կատարելու կասկածանքով ձերբակալվել է։ Միաժամանակ ազգային անվտանգության ծառայությունն ակնկալում է նաև այդ գործընթացում հասարակության լայն շերտերի ներգրավվածությունը իշխանության մարմիններին հայտնելու պետական դավաճանության կամ լրտեսության վերաբերյալ իրենց հայտնի դարձած տեղեկությունները ի նպաստ Արցախի Հանրապետության, ինչպես նաև հորդորում է սոցիալական ցանցերում եւ այլ հարթակներում չտրվել հակառակորդի հատուկ ծառայությունների կողմից ուղղորդված ապատեղեկատվությանը եւ վախի մթնոլորտ ստեղծելուն ուղղված նյութերին։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ԱՀ քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոչինչ սիրելի Facebook-յան ընկերներ, որպեսզի երկար չսպասենք։ Սիրելի եզիմասելիքս, ասեմ եւ կիսվեմ ձեզ հետ, սիրելի Facebook-յան ընկերներ, ինչպես գիտեք, մեզ բոլորիս կողմի հայտնի ուժերը նորից սկսել են terroristական գրավել